Հարգելի հայրենակիցներ, ես նախորդող հարցու պատասխանների ժամանակ փորձել եմ հասկանալ հարցեր բարձրացնել Հայաստանի անվտանգության հետ կապված արտաքին քաղաքական մարտահրավերների առումով, որեցոր վատացող սոցիալ-տնտեսական իրավիճակ եւ այլն։ Սակայն այդ հարցերը պատասխաններ չեն ունեցել եւ որը ինձ հիմք է տալիս ենթադրելու, որ պարզապես այս դահլիճում, այս կազմով չունենք պատշաճ պատասխանող պատշաճ սուբյեկտ։ Ավելին, ամեն անգամ այդ հարցերը, երբ որ ամբիոնի մոտ պատասխանողի բացակայությունը գրանցվում, այսինքն ամբիոնը մնում է դատարկ, ինձ հիմք է տալիս նաև ենթադրելու, որ կա կանխավարկած, որ Հայաստանի Հանրապետությունը ուղղակի այս պահի դրությամբ չունի վարչապետ։ Եվ եթե այս կանխավարկածով շարունակենք, այս տրամաբանությամբ առաջնորդվենք, ես հիմա ունեմ նաև մի հնարավորություն այստեղ ազգային ժողովում ընդդիմադիրների խոսքի սահմանափակումներից ելնելով, ես հիմա կարող եմ իմ ընտրությամբ օրինակ անդրադառնալ նախորդ հարցու պատասխանին տեղի ունեցած անադեկվատ ցնցումներին, բայց այդ դեպքում ինձ կզրկեմ հնարավորությունից օրինակ ձեզ հիշեցնելու այն մտքի գոհարները, որ իշխանազավթ խմբակի ներկայացուցիչները ունեցել են այս շաբաթների ընթացքում։ Ես ամեն դեպքում դրանք կմեջբերեմ, ասում են, որ իրենց համար քննարկման առարկա է Արցախ-Ադրբեջանի կազմում, որ Ղարաբաղցիները փախել են Երևան, որ Արցախում գազ չլինելը գնանք ռուսից հարցնենք, սովորենք առանց գազ ապրել եւ վերջում ասում են, որ Հայաստանի բնակչությունը թախանձագին խնդրում է եւ տողորված է Թուրքիի հետ հարաբերություններ ստեղծելու մոլուցքով։ Հիմա շարունակում եմ իհարկե անհույս փորձերս հասկանալու այլևս ենթադրյալ պատասխանողից, թե արդյոք գոհ է իր հանձնարարականների կատարումից, արդյոք այդ հանձնարարականների մեջ հենց նման արտահայտությունների բարձրաձայնումը եւ հայ հասարակության համար դրանք արդեն սովորական դարձնելն է մտել։ Իմ կարծիքով ամեն դեպքում հանձնարարականները կատարելուց մի փոքր խճճվել են այդ մարդիկ հանձնարարականներ կատարողները, որտեղ մեկ ասում են դե այսպես որտեվ հիմա պատերազմ է, հետո ասում են դե չէ, այդպես է, որտեվ հիմա խաղաղություն է, խաղաղությունը հենց այսպես է լինում։ Ամեն դեպքում բացի այս հարցերից գոհունակության մասով առաջարկ ունեմ, կարող ենք այս ամբիոնից բանավոր այլևս հանձնարարել, համ հանձնարարություն կատարողները ավելի հստակ կհասկանան, ինչ եք ուզում իրենցից, ինչ է պահանջում, վերջիվերջո Հայաստանն էլ կհասկանա, թե իրենից ինչ պահանջներ ունեք եւ ինչ եք ուզում։ Տիկին Մկրտչյան, իշխանազավթ խմբակը վռնդվել է Հայաստանում 2018 թվականին անվերադարձ։